Ուշադրություն։ Արգելի հայրենակիցներ, այս հանրակնատեսը կլինենք Տորպեդո Երևան և Դիլիջան ֆուտբոլային ակումբների մրցաբայկալից։ Ծանոթանանք խնդրեմ մրցող թիմերի հիմնական մեկնարկային կազմերին։ Դիլիջան ֆուտբոլային ակումբը խաղում է հետևյալ կազմով։ Դարպասապահ, համար 1, Սամվել Հունանյան։ Համար 13, Հակոբ Տոքմանյան։ Համար 5, Ալեքսեյ Կայուկով։ Համար 6, Աղավար Պետրոսյան։ Համար 8, Դենիս Բոնդարենկո։ Համար 10, Բրավո Օկամպո Ֆրանցիսկո Խավիեր։ Համար 18, Դավիթ Հակոբյան։ Համար 14, Սեմյոն Մուրադյան։ Համար 22, Ալեքսանդր Վեհաշով։ Համար 23, Դմիտրո Միշենին։ Համար 2, Ռևի Եղիազարյան։ Գլխավոր մարզիչ Ստեփան Լևոն Ստեփանյան, ներողություն։ Ծանոթանանք Տորպեդո Երևան թիմի մեկնարկային կազմին։ Դարպասապահ, համար 23, Արման Հարությունյան։ Համար 17, Վարդան Խաչատրյան։ Համար 22, Բոգդան Սուխոդու։ Համար 21, Տարաս Ռազյուկ։ Համար 25, Գյորգի Գրագյան։ Համար 10, Խորենտ Վերանյան։ Համար 6, Տեդա Միրոսլավ։ Համար 8, Սերոբ Կալստյան։ Համար 4, Օսման Սուլեյմանով։ Համար 7, Ինա Ժերոսլավ։ Համար 20, Էրիկ Սարգսյան։ Թիմի գլխավոր մարզիչ Ալբերտ Աջեմյան։ Հանդիպումը սպասարկում ենք, գլխավոր մրցավար Էդգար Սահակյան, մրցավարի առաջին օգնական Գարնիկ Հակոբյան, մրցավարի երկրորդ օգնական Դավիթ Դավթյան, չորրորդ պաշտոնյա Հովհաննես Քալանթարյան, տեսուչ Կամո Մահտեսյան, պարտվիրակ Միքայել Հասրացյան։ Thank you.
Come on, come on, come on.
Ուշադրություն, փոփոխություն դիմիջային ֆուտբոլի թիմում։ Մակարյանն Արեգը համար 21 փոխարինում է Բեհաշով Օլեքսանդրի համար 22։ Thank you.
Ուշադրություն, Տոմպեդո ֆուտբոլային թիմից Պերուն Թարգստանում գորդան ֆուտբոլուկը համար 22. Thank you.
Հաշվություն, Դավիթ Հարությունյանը համարտասում է, ստանում է տեղին իրքար, Դիլիջան ֆուտբոլային թիմի։ Pastu!
Ajko, jutro.
Ruko. Aj! Ali volti ko se... Ali volti ko se... Ali volti ko se... Ali volti ko se... Thank you.
Thank you.
Ուշադրություն, Դիլիջան քույրի, Լևին Քարտեստանում Անվար Պետրոսյանը համարվեց։ Ուշադրություն, առաջին խաղակեսի ավարտին ավելացվել է 2 րոպե։ Товарищ командир.
Ուշադրություն, փոփոխություն Դիլիջան թիմում։ Մկրտչյան Էդգարը համարյոթ փոխարինում է Դիշենին Դմիտրոյին, համար 23։ Sí, sí. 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 Sí.
Хорош, хорош. О, это жёлтая, блядь!
Dilijan timit goli her. Хорош, Алексей. А дай. Касание, дай, касание. Хорош. Хорош. О! Ты что, блядь? Да блядь, да. Давай, давай, давай. Спасибо. Закрой рот, блядь. Ты шутишь, да? Давай, давай, сужай, давай. Давай, давай, терпи. Води, води его. Быстрее, быстрее. Дэн, быстрее! Сзади, Дэн! Хорош! Давай, давай, давай!
Хорош, хорош, да! Угловой, бля! У нашего! Хорош, давай.
Ուշադրություն, հարգելի հայրենակիցներ, տորպեդոյի մասնակցության հաջորդ խաղը կայանաշտույն թվականի հունիսի 20-ին Աբովյանի քաղաքային մարզադաշտում։ Այդ օրը նրանց համարցեն Ալաշկերտ 2 ֆուտբոլային ակումբի հետ։ Marco.
Дай. Переводи, да. Ուշադրություն, դեղին քարտ է ստանում Դիլիջանի ֆուտբոլիստ Սեմյոն Մուրադյանը, համար 14. Thank you.
Thank you.
Меньше катары, такое железо. Браво! Ближе, ближе, ближе! Один, Yeah.
Ուշադրություն, խաղի հիմնական ժամանակի ավարտի ավելացվել է 5 րոպե։ Փոփոխություն Տորպեդո Երևան թիմում։ Սերո Գալստյանին համար փոխարինում է Վլադ Ավաքյանը համար 2։ Հաջորդ խաղը տեղի կունենա Սույն թվականի հունիսի 20-ին Աբովյանի քաղաքային մարզադաշտում։ Այդ օրը նրանք կմրցեն Հալաշկերտ 2 ֆուտբոլային ակումբի հետ։ Come on!
Cut out!